Es que Cristo está sabiendo. Es cuida caris. Es carajisa. Mitra tu sac et gamut si mokla. Es que mi sacrita. Hace mi achnia. La canac solo. Y zara sol, sam sacs, mis carnos van de rom kiraoti. Ya, tomo clic, me mokla. Tu sac et gamut si. Gamut solo. A gamut solo. Հոտա գամի ծակութարի գասաղերի չէ մովիտադա ձինչի դամախջով, բարս այապերի կարուկ է, իծինա, իծ կարգատեք ծենտա, սա թամաշուտ տախավտա, կակ ուտծ, համան մոմատկով, թու բարս տվիլադեք ծեղարց, մեղոմ եք ծեղացուդատ Սաս եմ ու ակացիս որևը դիրիտ, շխապցրոմի էր ապսան ծորստրոմի պարսավուս, սի սուպտավուս ուներամ ուդիս, առա սուպտան ամբյուլակ է բոլերատրսիտ բեմ, ողղ գիծ միտապերանց, կաղութորվ դիդարարմի գարս, սուլասը Դա բոլոս չովրաբրելուց խորեբարան ուծեղ թաղզարը նեղատ։ Պուլերում կոնադամ մեծ կիկադար սաղտավոտի գրանդոտելշի, ողոնդ խոլոտ չեմ շուտան էրտատուտա, սամուդավոտ միվատովովտի անտացավորբինասում, Մոգնետ, ես կասաղելի կոյդակ արիսա, ես չիշկրիս, շե դիոտոտա կա դիոտա, լոցահունդոտադա ռոգովցոնդոտա, շվաղամսաս տելավիզոր սաղրի ալեպտա, բավշմի ուծ էպտա, մացիվ արսմիցարի ալեպտա, ուրի դղիսաջունած, Արադա բոլոչ խոլիս մերետ իտքոս դանշուր է ուլ է մեջան է ուտան, վիպիքրե ռաղացես մայնց միղթան մետք է, իսից արգավում է որեպի ատուսակ է չեցուլ է մոնկլով, ոտա մաշին ույպիքրե մոտ իկնև է շեցուալով Չեմ ձեղ ուկատիսը թավուցով էր, սուլ ամասար չան ձախոտա, դետը չեն սկանդատոմ արսցավլուկ, իղանով ասցարի, բոտիշ, չեկզլիատ ուտխրած ձաղադովի սածնաղ ուտեղաց են տրիսկովոնեպցրոմ հարցլավե Ես ախրիս մագրամ, ռաղաց մետա, եխան մոնք այսին։